Ինչպես տեսնում եք, իշխանությունը բացահայտ բռնաճնշումների է դիմում։ Ձեր կարծիքով ճարահատյալ է դա անում եւ արդյոք Փաշինյանը Այո, որպեսզի իր ինքը պաշտպանվի։ Ես այսքան զրույցը ասում եմ, ես չեմ կասկածում, սա եթե դուրս է գալու, թե չէ, մինչև մի ժամ, երկու ժամը ես 100%-ով եւ միլիոն տոկոսով գիտեմ, որ ինձ էլ են հետապնդելու, բայց արդարությունը մնում է արդարություն։ Մարդիկ անում են այն, ինչ որ պետք է։ Այդ եղանակով նրանք կհաջողվի 26-ին նորից ստանալ իրենց ձայնը։ Որոշ էթիկ զրդումներով ասենք, որ ոչ հայը կտան։ Բանում, դրանք կարող են ընտրեն։ Եւ այդ նույն կաշառքները որ միլիոնի վերցնում է, էլ իրաց մեջ բաժանելով ընտրվելու, եթե մենք միասնական չլինենք։ Ընտրությունների ժամանակ դա լինելու է բանը։ Այն ինչ են ասում, ուժայինը իրանք են, ուժայինը գործելու են։ Դրա համար այսօրվա դրությունով իշխան հեչ սա, թե ոչ ամեն մի բան հիմնարկի տնօրեն լրիվ հավաքարար նաչալնիկն էլ այդ իրак դնում։ Վեր հավաքարար զաստավի տանն ասեն 26 թվին պիտի ընտրես։ Լրիվ իրանք, օղակը լրիվ իրենք ալ իրանք։ Բռնաճնշումներով ոչ մի արդյունք չեն հասնի։ Եթե իսկական հայը չպիտի իրան քվե տա։ Իսկ ինչքան թուրք կա պարման թուրքացած հայ, հայկական ազգանուններով թուրքեր, կտան իրան դե ձայն։ Ես որպես իսկական հայ չեմ տա։ Հետո ձեզանից հետո ինձ ձերբակալելու չեմ։ Չի ստանա քվեն։ Եթե ոչ թե չի ստանա, ինքը չի հասցնելու մինչև ընտրությունները, մինչև ընտրությունները կամ կխփեն, կամ կգողանան, կամ կհանեն։ Դժվար հարց է։ Դժվար հարց է։ Ոչ մեկը հիմա երաշխավորված չի, որ կարող է Նիկոլը տան դառնա վարչապետ, չի կարող։ Դժվար է։ Բռնաճնշումների դիմելով, բռնաճնշումների գնալով, ձեր կարծիքով կստացվի։ Չէ, բռնաճնշումը, ով ինչ կարող ասի, դու գնա մարդու ընտրել, ոչ մեկն էլ։ Այսքան տարիներ է, ինչքան կան ընտրություններ ա եղել, ես ոչ մեկին չեմ լսել։ Մենակ իմ ուղեղով։ Ում ուզեցել եմ, նրան եմ ընտրել։ Վախի մթնոլորտ ստեղծելով չեմ կարծում։